մեզ անհրաժեշտ է նոր ոստիկանություն։ Վարչապետի գլխավորությամբ քննարկվել է ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը։ ՀԿՑ-ն առավոտյան խուզարկություն է իրականացրել Հրայր Թովմասյանի տանը, պաշտպանների ու քննիչների թեժ բանավեճից մի հատված հայտնվեց համացանցում։ Պարոն Մատինյան, իրավունք չունեք նկարան։ Որոշումը թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք ծանոթանալ։ Ընդունվեցին մի շարք օրենքներ, բայց քարորիայի ամենաինտրիգային օրը մնաց Բաբաջանյան Պետրոսյան միջադեպը։ Ծառուկյանը տալիս է իր գնահատականը։ Նայել եմ 2-3 անգամ եւ որպես պետական շահին դեմ, որց է այդպիսի բան վիրավորական բան ես չեմ լսել եւ այդպիսի բան չկա այնտեղ։ Մեծ Բրիտանիան դե յուրե լքեց եվրոպական մեծ ընտանիքը։ Բրյուսելը ստորագրեց փաստաթուղթը։ Վեստմինիստերյան պալատից Բեթլեհեմ արքայազն Չարլզն այցելել է Բեթլեհեմի Սուրբ Ծննդյան տաճարի հայկական եկեղեցի ու նվեր ստացել հաղճապակյա ափսե։